Հայաստանում 36 փաստաբաններ դեկտեմբերի 12-ին նամակ են հասցեագրել Հայաստանի Հանրապետության դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Նրանք հանձնաժողովից պահանջում են պարզել, թե արդյոք հարուցվել է կարգապահական վարույթ Վճռաբեկ դատարանի նախագահ Արման Մկրտումյանի նկատմամբ։ Նամակի հեղինակները որպես վարույթ հարուցելու հիմք են նշում այն, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի հոկտեմբերի 27-ին Վարդանյանն ու Նանուշյանն ընդդեմ Հայաստանի գործով կայացված վճռում արձանագրվել է, որ Վճռաբեկ դատարանի նախագահ Արման Մկրտումյանը խախտել է անաչառ արդար դատաքննության իրավունքը դատավարական կողմերից մեկին ստիպել գնալ հաշտության։ Փաստաբան Տիգրան Աթանեսյանը, որը դիմումը նույնպես ստորագրել է, ասում է, սա բացառիկ դեպք է, երբ խախտվել է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիան։ Սա բացառիկ երևույթ է, իմանալով չունի նախադեպեր, երբ որ մի երկրի կոնվենցիայի մասնակից երկրի դատական իշխանության բարձրագույն պաշտոնատար անձի գործողություններում ճանաչում է կոնվենցիայի խախտում եւ շատ էական է, ոչ թե դատական ակտում։ Վերջո դատական ակտում բոլորը կարող են սխալվել, դա հասկանալի է, ընդունելի չէ, բայց հասկանալի է, դա տարածված է, հարյուրներով նման վճիռներ կայացնում է Եվրոպական դատարանը եւ դրանք բոլորը վերաբերում են տարբեր երկրների դատական ակտերին, բայց բարձրագույն դատական պաշտոնյայի գործողություններում կոնվենցիայի խախտում, սա բացառիկ է։ Եվ բնականաբար մենք փաստաբաններս, ընդ որում չասեմ 36, ուղղակի 36 հոգի արձագանքեցին մեկ օրում, համոզված եմ, որ թիվը շատ ավելի մեծ է իրենց ստորագրություններու ցանկացողների, դիմել ենք հասկանանք, իսկ ուր է կարգապահական վարույթը։ Վարդանյանն ու Նանուշյանն ընդդեմ Հայաստանի գործը մի էր հասել 9 տարի առաջ։ Դիմումատունները պնդել էին, որ իրենք անօրինական կերպով զրկվել են իրենց սեփականությունից, ապա 276 միլիոն դրամի արժեքով սեփականության դիմաց փոխհատուցվել ընդամենը 54 միլիոն դրամ։ Եթե հարուցվի կարգապահական վարույթ, ապա նյութերն ուղարկվելու են արտարադատության խորհուրդ, որի ղեկավարը նորից Արման Մկրտումյանն է։ Մենք ունենք բացառիկ մի երևույթ, որ անձը, որը ինքն է պարտավոր հետևել դատավորների վարքագծին, օրինապահությանը, ինքն է խախտել, ենել օրենք չէ կոնվենցիա միանգամից։ Սա իրոք բացառիկ դեպք է, դժվար է ասել ինչպես կլինի, բայց կարգ է հետևյալն, իհարկե ինքը չպետք է մասնակցի արտադրության խորհրդի նման նիստերի, բայց սա մի մեծ քննություն է դատական համակարգի համար, արտադրության խորհրդի համար, որ ես համոզված եմ իրենք չեն հանձնելու, ծածկադմփոց են անելու, ինձ պարզապես հետաքրքիր է թե ինչ պատճառաբանությամբ։ Ապտակը, որը հասցվել է մեր դատական համակարգին, Եվրոպական դատարանի կողմից այս վճռով, շատ երկար տարիներ չեն շտկելու։ Փաստաբանը վստահեցնում է, իրենք չեն թիրախավորել Արման Մկրտումյանի անձը, իրենց խնդիրը դատական համակարգի դեմքը փրկելն է։ Եթե հիմա չպատժեն Արման Մկրտումյանին, այսինքն բարձրագույն դատական պաշտոնյային, վաղը ոչ մի բարոյական իրավունք չեն ունենալու պատժելու մյուս դատավորներին։ Անպայման պետք է պատժվի եւ ասում եմ, դեպքը բացառիկ է եւ եթե պարոն Մկրտումյանը պատժվեց, իմ կարծիքով առնվազն պետք է պաշտոնան կարվի, դա իրավիճակ կփոխի։ Հասկանում եք, հասկանան, որ անպատիժ չեն, որ ՀՀԿ համագումարը չի բարձրագույն Ազիան այս երկրում։ Վճռաբեկ դատարանի նախագահ Մկրտումյանը առաջին անգամ չէ, որ հայտնվում է աղմկահարույց գործերի կիզակետում։ Դեռ 3 տարի առաջ Մարդու իրավունքների այն ժամանակվա պաշտպան Կարեն Անդրեասյանը արտար դատաքննության վերաբերյալ մի զեկույց էր հրապարակել, որտեղ հարցումների արդյունքում տեղեկություն էր հրապարակվել Վճռաբեկ դատարանում կաշառքների սանդղակի մասին, որոնք տատանվում էին 10-ից 50 հազար դոլարի սահմաններում։ Մի քանի տարի առաջ էլ ռուս գործարար Ալեքսեյ Կարեպանովը հայտարարել էր, որ Վճռաբեկ դատարանի նախագահի հովանավորյալ գործարարը իրենից խլել է 5 միլիոն դոլար։ Նույնիսկ եթե Վճռաբեկ դատարանի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը լիներ բոլորի կողմից ընդունված եւ սիրված անձնավորություն, նույնիսկ եթե ամբից մի դատավոր լիներ հոյակապ անցյալով, այս որոշման դեպքում պետք է հրաժարական տար։ Ինքը իր իսկ պաշտոնը հարգելով, իր իսկ ղեկավարած համակարգը հարգելով, իր պետությունը հարգելով, համաձայն է թե համաձայն չէ մի ետ որոշման հետ, դա նշանակություն չունի։ Պետք է հրաժարական տար եւ